Բարձր ժողովուրդ ջան, ժողովուրդ, մենք ձեզ համար պատրաստել ենք շատ սպասված վիդեո։ Լավ, հայ կարտեն Էրիկա, հա, անչատ է սենը։ Հայ Էրիկա, անչատի։ Անչատի, հա։ Մի խոսքով ժողովուրդ, մենք նկարում ենք Parody Mass 3, մենք անցած վիդեոյում ձեզանից խնդրեցինք, որպեսզի հավաքենք 4000 լայք, բայց մենք 4000-ի փոխարենը 5000 լայք անցանք, դրա համար նկարում ենք Parody 3. Ժողովուրդ ջան, մեր Instagram-ները ներկևում են description-ում են։ Ինչի վերևում չեն։ Ժողովուրդ ջան, մեր Instagram-ի edge-ը գտնվում են ներկևում description-ում, անպայման գրացեք, մեզ follow արեք, իմ edge-ին, Հայկի edge-ին և official Gobros edge-ին, որովհետև մենք այնտեղ story-ներ ենք գցում, թե ոնց ենք պատրաստում, այսինքն չստացված կադրեր ենք գցում, կադրից դուրս բաներ ենք գցում, թե ինչ է կատարվում վիդեո նկարելուց։ Ապես լավ եմ նկարում դու նկարը։ Հա, մոտ։ Եվ շատ ակտիվ ենք Instagram-ում, շատ այս սենց նկարներ ենք գցում։ Մտեք անպայման follow արեք։ Դե ինչ։ Անցան վիդեոն նայելու։ Բարև, կարծում եմ, որ բոլորիս էլ տեղյակ ենք ու ոչ մեկի համար գաղտնի չէ, թե ինչ է կատարվում մեր քենց այս պահին, երբ այս նույն ժողովուրդ ունի ձեր կարիքը, դուք լուրը եք։ Չէ, ինչի համար եք դառնում։ Ձեր հետ վաստակ։ Եվ պատրաստ ես։ Ես Լևոն Պատրաստ եմ։ Եվ մի քիչ բարձր խոսա, չի լսվում։ Եվ մենք այսօր Այ էշ, բացը խոսա, դու վիրավորեցիր ինձ։ Վախ ժողովուրդ, ես լիովը մի քիչ շատ հուզվում է, ես շատ էմոցիոնալ է, արտացի լիով։ Ես ուր եմ, ես ուր տեղ եմ։ Աշխարի մեջ։ Ժողովուրդ, այսկանով մենք ավարտեցինք մեր հիասքանչ վիդեոն, բարի գիշեր է։ Ձեզ հետ Ռուբեն Եսայաններ, կհանդիպենք։Ձեզ հետ է Ռուբեն Եսայանը, կամ հանդիպենք։ Ah!
այսքանով վերջացում եք մեր վիդեոն։ Հույսով եմ ձեզ դուր եկավ Parrot 3-ը։ Եվ մենք հիմա գնում ենք հաղթողի մոտ, T-shirt-ը հաղթողի մոտ, եւ նրան փոխանցելու ենք GoPro T-shirt-ը։ Շնորհավ որ։ Որպեսի բասանորդ թագրվեք մեր ալիքին, այստեղ է զրմեք, որ նայք մեր վերջի վիդյոն։ Կհանդիպենք։ Չսվի։ Ամա։